մասը տուրի երկրորդ ժամը առաջ մոտավորապես 1-ին միջազգային դաթարի ավարտից Լուարատի հետ Ռուսն 7 եւ Սերգեյ Մուրադյանը համար 3 հիսապաշտպանական երյակը համար 17 Գուստավո Սանգարե համար 10 Արտակ Դաշյան եւ ֆայս ֆուտբոլիստների վերևում էլ կխաղա Իմրան Ուլադ Օմարը համար տե եւ կենտրոնական արձակվողը Հիլարիոն Գուրնե համար 45 գլխավոր մարզիչն էլ Տիգրան Եսայանն է մեկնարկեց հանդիպումը եւ մի անգամից այսպես Մուսա Կանտեր Տիրոսյանը խաղարկում են գնդակը Նոայի ֆուտբոլիստները եւ կոպիտ սխալ տեսանքով Մուսա Կանտեն զարգացնում է հիմա Արարատի ակագրեոա Տուգանային հրապարակում է Մուսա Կանտեն վտանգավոր էր Սերոբ Գալստյանը հարվածեց բայց պաշտպանները կանգնեցին գնդակի ճանապարհին շատ կանոնների խախտում եւ խլեցին գնդակը ու նաեւ շատ արագ կորցրին Նոայի ֆուտբոլիստները վտանգավորը պլոշատնի փրկեց եւ շատ մոբղեգիր նվաճելու համար կորցրին գնդակը Նոայի ֆուտբոլիստները բայց կարողացան վերադարձնել եւ հիմա էլ Նոան է շատ վտանգավոր գրող ձեռնարկել Էլդեր Ֆերեյրա փոխանցում Տուգանային հրապարակ եւ Գորմալակյանն էլ արդեն 5 դեղին քարտ է ստացել Fastex Premier League-ի այս մրցաշարժանում ու բաց է թողնում այս հանդիպ Եվ սուլեց մրցի հետ Ոմար արվածում է Հովանես Ամբարձումյան փոխանցում Տուգանային հրապարակ շատ վտանգավոր է բայց Վազոգինը աշխող էր առավելության ասել Արթուր Միրանյանն էր դարձել էր գոլի հեղինակ Չկա տեղափոխվում է կենտրոն Դոմբիլան Մուսա Կանտե արվածում է բայց բարձրությամբ գնդակը դուրս է Եվ Տիագո Արցից փոխանցում Տուգանային հրապարակ Վիրջիլ Պինսո վտանգավոր է եւ գոլ Սերգեյ Մուրադյանն է բացում խաղի հաշիվը Օգտվեցին ստանդարտից Նոայի ֆուտբոլիստները եւ Վիրջիլ Պինսոնի կատարած փոխանցումից հետո Սերգեյ Մուրադյանը բոլորից բարձր ցատկեց մրցակցի Տուգանային հրապարակի կենտրոնում եւ գլխի դիպուկ արվածով խոցեց Տիագո Գոմեսին Ահա, Էլդեր Ֆերեյրայի փոխանցումը սխալվեցին։ Արարատի ֆուտբոլիստները չկարողացան հեռացնել գնդակը Սերգեյ Մուրադյանը։ Նաև ուշադրությունից դուրս էր մնացել։ Լավ չհսկեցին։ Նոայի կենտրոնական պաշտպանին այնտեղ գնդակը նույնիսկ ցատկեց։ Արարատի ֆուտբոլիստի վրայով, ահա, եւս մեկ անգամ կրկնապատկերը Կլինտոն Դոմբիլան էր զգոնչ էր 4 հաշիվներով ու իմ մոտայի գլխավորած թիմի դարպասի պահապանը եղել է պլոշատնի Ոմար փոխանցում Տուգանային հրապարակի կենտրոն վտանգավոր է չկան 1-2 հնարք տեսանք նրա կատարմամբ եւ հետ փոխանցում Ուլադ Ոմար միացավ նա չեզրից Մենդոսան եւ քիչ էր մնում գնդակ Ուլադ Ոմար Հովանես Ամբարձումյան փոխանցում Տուգանային հրապարակ Արտակ Դաշյան եւ շկար փոխանցում առաջ Ուրադյանը հեռացնում է գնդակը Գիտեն կիսապաշտպան կարող է կատարել կենտրոնական պաշտպանի պարտականություններ այսօր նրան կենտրոնական պաշտպանի դիրքում ենք տեսնում չհասկացան միմյանց Պլոշանովայի ֆուտբոլիստները բայց Ամբարձումյանը վերադարձրեց Ալեքսանյան Ալեքսանյան որոշեց արվածել կար անդրադարձ ու Էլդեր Ֆերեյրա հորդորում է խաղանկերներին առաջ իջ ֆուտբոլիստներին առաջ գնալ Ռուի Մոտան Դաշյան փոխանցում Տուգանային հրապարակ Ալբերտ Խաչումյանը խանգարեց Կոնսալու Գրիգորիոյին բայց շարունակվում է Նոայի գրոհը Սուլեց մրցավարը փոխանցում առաջ Դոմբիլա ձերբազատվեց մրցակցի զգողությունից Հիլարիոն Գուրներ փորձում հասնել այս մրցաշարժանում 6 գոլ է խփել ու կատարել է 1 ասիստ Կոնսալ Գրիգորին Վիրջիլ Պինսոն եղավ ներին ու խաղից դուրս վիճակ է ցույց տալիս այնպես որ
Երկար փոխանցում առաջ վտանգավոր է Սերոբ Գալստյան, Սերոբ Գալստյան եւ բարձի արվածում Սան շարունակվում է Նարատի գրողը։ Սականտե Վիրջիլ Պինսոն շատ վտանգավոր գրող է զարգացնում Նոան, Վիրջիլ Պինսոն փոխանցում Տուգանային հրապարակի կենտրոն, բայց Պերա Գրկին Արտակդաշյան փոխանցում Տուգանային հրապարակ եւ Գոնսալու Գրիգորի հաղթանակ է ապարգևում Նոային Արարատի դեմ մրցավեճում։ Դաշյան ավներ փոխանցում է Վիրջիլ Պինսոն, Գոնսալու Գրիգորիու եւ Արթուր Գրիգորյանը օգնեց խաղ Գրկին Սամսոնյան։ Հիմա էլ բարձրից են դիրքավորվել Նոայի ֆուտբոլիստները, փորձում են խլել գնդակը ու կարողացան Բրայան Մենդոսա, Վիրջիլ Պինսոն եւ գոլ 2-0 Մարսել Վիրջիլ Պինսոնը Ֆաստեքս Պրեմիեր Լիգայի այս մրցաշրջանում իր երկրորդ գոլն է խփում։ Աշխատեց պրեսինգը, մրցակցի Տուգանային հրապարակի մատույցներում գնդակ խլեց Նոան, Բրայան Մենդոսան էլ ճիշտ փոխանցման միջոցով հարվածային դիրք դուրս բերեց Վիրջիլ Պինսոնին։ Առաջին խաղակեսի վերջում ևս 1 գոլ է խփում Նոան։ Շատ անփույթ խաղացին Արարատի ֆուտբոլիստները, Վոլոդիա Սամսոնյանը չկարողացավ հասնել խաղընկերոջ փոխանցմանը եւ արդյունքում Բրայան Մենդոսան, ոչ շա Մենդոսան չէր, Վլադոմարն էր, ներողություն եմ խնդրում, հենց Վլադոմարի փոխանցումից հետո Վիրջիլ Պինսոնը աչքին կավ դարպասի գրավման, այնտեղ Բրայան Մենդոսան անցել էր պրեսինգ գործողությունների ու ստիպեց Սերոբ Գալստյանին սխալ փոխանցում կատարել։ Այդ փոխանցում է կատարում Ալեքսանյանը, Գրիգորյան, Դոմբիլա փոխանցում Տուգանային հրապարակի կենտրոն եւ Բրայան Մենդոսան հեռացրեց գնդակը Գրկին Մենդո, փոխանցում Տուգանային հրապարակ, Գոնսալո Գրիգորիու մնաց գնդակով, Ուլադոմար եւ հրավառվածից հետո Տիագո որ հանդիպումներից առաջ առաջատար խաղացողներին հանգստանալու շանս է տալիս Ռուի Մոտան, մյուս առաջատարներին էլ խաղաժամանակ Բրայան Մենդոսա վտանգավ դակը Գոնսալո Սիլվա։ Գրկին պայքարի կենտրոնում հայտնվեց Ալեքսանյանը, բայց չհասավ գնդակին, վտանգավոր է Գոնսալո Գրիգորիու եւ 3-0 Գոնսալո Գրիգորիուի կատարած փոխանցումից հետո Էլդեր Ֆերեյրան խփում է Նոայի երրորդ գոլը եւ 58-րդ րոպեի դրությամբ Ռուի Մոտայի թիմը բավական մեծ առավելություն ունի, կարող էր արվածել Գոնսալո Գրիգորիուն, բայց որոշեց փոխանցում կատարել Էլդեր Ֆերեյրային։ Ֆերեյրան ի դեպ երկրորդ խաղակեսին թեաթոփեց ձախ եզր եւ դիրքի այդ փոփոխությունը գոլ բերեց այս ֆուտբոլիստին։ Հանդվեց Արարատի պաշտպանությունը, նոան էլ կանոնակարգված ձևով օգտագործեց այդ շանսը, մի քանի փոխանցում ու Էլդեր Ֆերեյրան գրավեց Տիագո Գոմեսի պաշտպանած դարպասը։ Սիլվա Հերալդո Չինարի չկար խաղից դուրս վիճակ, Գոնսալո Գրիգորիու շրջանցեց Տիագո Գոմեսին եւ 4-0 Ամեն դեպքում բարձրացնում է ձեռքը մրցավարը, սպասենք, դիտենք Չինարին եւ Գրիգորիուն, այո, մնանք որ 2 մուսական տեկար Նարարատի մեկնարկային կազմում։ Կասիմ Հաջի ստացավ գնդակը, բայց երևի մատուանին տեղափոխվեց Նոա։ Սկզբում խաղաժամանակ չէր ստանում, բայց վերջին շրջանում Աճախյան, Հերալդո Չինարի, Գրենիկ Պետրոսյանը ազատվել էր մրցակցից կողությունից, Ուլադոմար, Ուլադոմար եւ գնդակը դարպասում է 4-0 Նոան։ Չորրորդ գոլն է խփում
Նախորդը չաշվեցին հիմա արդեն Պաճառներ չկան գոլը չար ձանագրելու Լադոմարն էլ աչքի ընկավ դարպասի գրավմամբ Նա Աստեքս պրեմիեր լիգայի այս մրցաշարժանում իր 6-րդ գոլը խփեց Առաջին կեսում էլ նոլային փոխանցում էր կատարել Օմարը Այնպես որ Արտյունով այդ հանդիպումը է ստացվում Նոայի կիսապաշտպանի համար Հերալդո Չինարին զարգացրեց Նոայի գրողը կարող էր նաև աչ ուղարկել գնդակը որտեղ Գրենիկ Պետրոսյանն էր Բայց որոշեց Լադոմարին միացնել գրոհին և չսխալվեց Սալու Սիլվա, սխալեր Սիլվայի փոխանցում է Իլարյան գոլ և փրկեց Պլոշադնի Հերալդո Չինարի Օմար Չինարի և Տիագո Գոմեսը փրկեց երկրորդ անգամ էլ Գոմեսը փայլ